Բենզին վառելանյութ կրողներին տեղյակ է պահել, ասել է, որ կարող եք արդեն Ադրբեջանից ձեռք բերել, ներկրել։ Սա արդյոք բոլոր ընկերություններին է տեղյակ պահել, գործընթացը ինչպես եղել, դա հանրության համար անհայտ է, սա կխնդրեմ պարզաբանեք, եւ արդյոք Ադրբեջանն էլ հետաքրքրված է հայկական ապրանքներ ներկրելով, եւ եթե այո, ապա այս փուլում կոնկրետ որ ապրանքների շուրջ քննարկումներ կան։ Փոխվարչապետերի հանդիպման ժամանակ Ադրբեջանի փոխվարչապետը արտահայտել է պատրաստակամությունը Ադրբեջանի վաճառել նավթամթերք։ Հայաստանի կառավարությունը նախնական ուսումնասիրելով դաշտը այն գործարարներին, որոնք մեր գնահատմամբ հակված չեն լինի դրանից քաղաքական ակցիա սարքել, ասել, որ օրինակ կառավարությունը մեզ ստիպում է, որ մենք Ադրբեջանից բենզին գնենք, իսկ մենք չենք գնում բենզին, որովհետև եւ այլն եւ այլն։ Մենք ասել ենք, որ կա այդպիսի հնարավորություն։ Եվ երկու կողմերի ընկերությունները, եթե չեմ սխալվում, Հայաստանի կողմից երկու ընկերություն կապ են հաստատել։ Իմիջիայլոց ասեմ, բոյկոտի դրսևորում առաջին խմբաքանակի ներկրման ժամանակ եղավ, որովհետև եղան ցանցեր, ովքեր հրաժարվեցին վաճառել այդ բենզինը, ինչը նշանակում է, որ մեր նախնական մտահոգությունը եւ մտավախությունը ճիշտ էր։ Եվ հիմա 1, 2, 3, 4, 5, ես կարծում եմ, որ բոլորի համար հասկանալի կլինի, որ այդ շուկան եւ հնարավորությունը բաց է բոլորի համար եւ ով ուզենա կարող է դրանից օգտվել։ Ես, այսինքն, որևէ ուրիշ այլ սահմանափակում չկա։ Հիմա անկեղծ ասած, տենց պրոցեսներ կան, որ Հայաստանը եւ Ադրբեջանը պոտենցիալ ապրանքների ցանկեր են փոխանակում, թե ինչ ձեռք բերելու եւ ինչ վաճառելու եւ ինչ գնելու հարցում են հետաքրքրված եւ պրոցես գնում է, երբ որ նորություններ կլինեն, կիմանաք։ Այսինքն կա քննարկում։ Ես գիտեմ, որ նախնական ապրանքախմբերի ցանկեր են փոխանցվել, փոխանակվել, դեռևս ուսումնասիրության պրոցես է գնում։ Հաջորդ հարցը Շանթ հեռուստաընկերություն, Տիգրան Հովհաննիսյան։ Պարոն վարչապետ, սահմանազատման գործընթացը ներկայացվում է որպես խաղաղության գործիք, սակայն գոնե այս պահին հասարակության համար պարզ չէ դրա հաջորդ քայլը եւ այս տարվա մասով կոնկրետ ինչ անելիքներ կան եւ արդյոք ամբողջական սահմանազատումից հետո Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքներից ինքնակամ դուրս կգան ադրբեջանական զորքերը։ Ես երկրորդ հարցին բազմիցս անդրադարձել եմ եւ սահմանազատման գործընթացը հենց դրա մասին է, որ ճշգրտվեն փոխադարձաբար ճանաչված տարածքները Ալմա-Աթայի հռչակագրի հիման վրա։ Դուք գիտեք, որ երկու երկրների սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգում արձանագրված է Ալմա-Աթայի հռչակագիրը որպես սահմանազատման բազային սկզբունք եւ դա պետք է իրագործվի։ Սահմանազատման գործընթացում գիտեք, որ հանդիպում տեղի է ունեցել եւ հիմա որոշակի աշխատանքային պրոցեսներ են տեղի ունենում եւ պատեհ առիթով սահմանազատում։